Սեղանները դատարկ են, 3 օր էլ զբաղեցված չեն լինի, վաղն էլ, 1 ամսից էլ։ Սրճարանային և ռեստորանային բիզնեսն իր ծանրագույն օրերն է ապրում, դե ճգնաժամ է, բացի այդ զբոսաշրջիկ չկա։ Շահույթի մասին խոսք չի գնում, պարզ եմ ասում, ուրեմն խոսքը գնում է շրջանառության մոտավորապես մինչև 90% անկման մասին։ Այսինքն, եթե քիչ թե շատ այս ոլորտից հասկացող է մարդը, ես երկու կարճ տվյալ ասեմ, որ նա նշանակում է 10% շրջանառություն, այնինչ որպեսզի այս բիզնեսը ապրի, մինիմում պետք է 70%։ Այսինքն ռեստորաններն աշխատում են վնասով։ Գուցե պետական աջակցության ծրագրերին մասնակցելու արդյունքում վիճակը որոշակիորեն շտկվեր, սակայն ըստ Վահե Գևորգյանի, ռեստորանների մի մասը չի կարողացել դրանից օգտվել տեխնիկական անհասկանալի ենթապահանջների պատճառով։ Եթե բիզնեսը 19 թվականին է ստեղծվել, ինքը չի կարողանում ապահովել շրջանառության 1 տարվա մինիմում պահանջը։ Եվ ինքը չի ընկնում այդ աջակցության ծրագրի տակ։ Հորդորում էինք մեր գործարար համայնքի, ինչ ասում էինք, ներդրում արեք։ Հիմա այդ մարդը ներդրել է։ Ինքը ինչով է տարբերվում այն մարդուց, որը ներդրել է մի տարի առաջ։ Օրինակ հանրային սննդի ցանցը, որը 2019-ին ռեբրենդինգ էր արել, այսինքն անուններ ընդամենը փոխել, այս նորմի պատճառով ևս զրկվել է աջակցությունից։ Արտագնա և ներգնա տուրիզմով զբաղվող կազմակերպություններից շատերն էլ զրկվել են պետական աջակցությունից, քանի որ ունեցել են 500 միլիոն դրամից ավելի տարեկան շրջանառություն։ Կրկնում ենք, շրջանառություն, ոչ թե եկամուտ։ Տպավորություն է ստեղծվում, անկեղծ ասած, որ այդ որոշումների կայացման գործընթացում քիչ թե շատ է ոլորտին ծանոթ մարդ չի մասնակցել այդ պրոցեսների մշակման և դրամշակման գործընթացում։ Հակառակ դեպքում որևիցե կերպ չես կարողանում հիմնավորել 500 միլիոն դրամի առավելագույն դրույքաչափը տուրիստական ոլորտում, միջին և միջինից բարձր արդյունք և արտադրողականություն ունեցող կազմակերպությունները վաղուց արդեն հատել են 500 միլիոն դրամի շեմը։ Հիմա զբոսաշրջային ընկերությունները խիստ խնայողության ռեժիմում են, մինչև կպազվի, թե երբ են բացվելու սահմանները։ 1500 տուրիստական ընկերություն կա գրանցված, շատերը արդեն դադարեցման դիմումներ են գրել, շատերը ազատել են աշխատակիցներին։ Բիզնեսն այս տարի դժվար էլ աշխատի, նշում է Ռուզան Հակոբյանը, լավագույն դեպքում հաջորդ տարի ապրիլից։ Մի շարք երկրների կողմից հրապարակվող երկրների ցանկում Հայաստանը դեռ չկա, որ մարդիկ ցանկություն ունեն այցելելու կամ պատրաստ են Հայաստանից տուրիստներ ընդունելու։ Մի շարք ավիաընկերություններ չվերթները նախնական հանել են մինչև օգոստոսի 1, բայց դա դեռ վերջնական որոշում չի։ Բայց մինչև հաջորդ տարի գոյատևել է պետք։ Հենց հիմա նույն հարցն եմ փորձում լուծել տրանսպորտային ընկերությունների սեփականատերերը։ Ավտոբուսները որպես կանոն ձեռք են բերվում վարկային միջոցներով, և ոլորտի գործարարների համար մեկ խնդիրն այս պահին վարկերի մարումն է։ Արմեն Աբգարյանը նշում է, որ Դաշտի մյուս գործընկերների հետ հանդիպել էին խորհրդարանականներին ու բանկերի ներկայացուցիչներին ու համաձայնություն ձեռք բերել, բայց տեղում ձեռք էր բերվել համաձայնություն, բայց հետո ջենտլմենական, այո, համաձայնվեցին ավելացնել այդ 6 ամիս ժամանակահատվածը, բայց մի պայմանով, որ բոլոր տոկոսները հաշվարկվում են։ Հետո նորից սկսեցին պրեսինգի ենթարկել մեր ձեռնարկություններին, որ չէ, բերեք մուծեք, բերեք մուծեք։ Նույնիսկ բանկեր հետագայում եղան, որոնք տոկոսի վրա տոկոս էին սկսում հաշվել։ Հայկական տուրիստական տրանսպորտային ընկերությունների ասոցիացիան մի շարք առաջարկներով դիմել է նաև կառավարություն, որպեսզի հնարավոր լինի կասեցնել տրանսպորտային ընկերությունների սնանկացումը։ Մարտի 13-ին 10:089 նամակով դիմեցինք կառավարությանը։ Ինչալոց կարող է մի քիչ կոպիտ ընչի, բայց ես չեմ հասկանում, եթե 4 ամսվա մեջ կառավարությունը չի կարողանում պատասխանել ընդամենը 1 նամակի, ընդհանրապես իրանք ինչ են պարգևա վճար ստանում։ 1 նամակի պատասխանել ինձ թվում է այդքան բարդ բան չի։ Գործադրին առաջարկներ են ներկայացրել զբոսաշրջության ոլորտի այլ ասոցիացիաներ եւս։ Վերջինները նույնպես որևէ արդյունքի չեն հասել։ Մեր ձայնը լսելի չէր, բազմաթիվ նամակներ են գրվել ու ընդամենը մի նամակի է եղել պատասխան, այն էլ ամիս ու կես հետո։ Այդտեղ ընդամենը copy-paste է արվել կառավարության այն միջոցառումները, որը որ մենք կայքում կարող էինք տեսնել, այսինքն ամիս ու կես պետք չէր սպասել ինչ-որ նամակի, եթե արդյունքում պիտի կառավարության միջոցառումների պաճեն ուղարկվեր։ Զբոսաշրջային և ռեստորանային ընկերությունների կարևորագույն խնդիրն այս պահին հարկային պատասխանատվություններն են։ Կառավարությունն անդրդվել է, հարկային արձակուրդներ չեն լինելու։ Մենք բոլորս ունենք և ընդամենը 8 օր հետո նորից կանգնելու ենք մեր 2020 թվականի շահութարկի կանխավճարների սպասարկման խնդրի առաջ։ Սա նշանակում է, որ մենք ամեն երամսյակը 1 նախորդ տարվա արդյունքի հիման վրա 20% կանխավճար ենք անում։ Սա կոչվում է շահութահարկի կանխավճար։ Հիմա մի իրավիճակում, երբ որ տարին բիզնեսն ունի 0 եկամուտ, հետևաբար 0 շահույթ, մենք ստիպված ենք կատարելու շահութահարկի կանխավճար։
Մի կանխավճարն արդեն մարտին արել ենք, երկրորդ ընդամենը հունիսի 29-ին է։ Կառավարությունը բիզնեսմեններին առաջարկել է վարկային գրավիչ փաթեթներ, որպեսզի նրանք կարողանան մուծել շահութահարկի կանխավճարները, սակայն նույն այդ վարկը հաջորդ իսկ ամիս սպասարկել է պետք, չէ՞։ Կառավարության միջնորդությամբ մենք պարկով գումար ենք վերցնում բանկերից, որպեսզի պարկով տանք պետությանը, ինչու պարկով, որովհետև 2021 թվականի ապրիլին մենք ներկայացնելու ենք 20 թվականի շահութահարկի հաշվետվությունը, որտեղ Երևանը 0 շահույթ, հետևաբարային կանխավճարը, որը մենք արել ենք 20 թվականի շահութահարկի համար, լինելու է գերավճար, եւ կառավարությունը ստիպված հետ է վերադարձնելու դա։ Այս պահին ռեստորանային բիզնեսում օրինակ աշխատում է 35,000 մարդ, եւս այդքանը մատակարար է։ Բիզնեսների սնանկացման դեպքում պատկերացնու՞մ եք, թե գործազերկության ինչ մակարդակի մասին է խոսքը գնալու։ Մեզ ասում են, լավ, եթե մենք ձեզ ներենք, ելի ճյուղեր կան, որոնք կասեն մեզ էլ տվեք այդ արտոնությունը, եւ խոսքը կգնա բավականին պետ բյուջե մտնող շոշափելի գումարի կրճատման մասին։ Մենք ասում ենք, չէ, մեր երկու ոլորտն է շատ խոցված, հիվանդը մենք ենք այս պահին, առաջինը մեզ է պետ բուժել, որ չտարածվի էլ համել, որտեղ մենք հարակից ոլորտներ ունենք։ Իսկ ինչ կարող է անել կառավարությունը։ Նախ զբոսաշրջության զարգացմանը միտված ծրագրերի շրջանակում միջազգային կառույցներից ներգրավել դրամաշնորներ եւ ուղղել կոնկրետ ոլորտների գոյատևմանը։ Առաջարկել են կառավարությունը դիտարկել միջազգային դոնորների հետ համագործակցությամբ հա ቱրիզմի սեկտորին եւ հանրային սննդի ոլորտին, ուրեմն մեկ տարվա վերապրելու համար տալ որոշակի դրամաշնոր, միջազգային ուրեմն կան այդ ծրագրերը եւ այստեղ կարեւոր է կառավարության դիրքորոշումը։ Տուրիզմն այսօր համակարգում է զբոսաշրջության կոմիտեն, որի հետ մեծ հույսեր էին կապում բիզնեսմենները։ Մինչ այսօր մենք չունենք որևէ ստրատեգիա, երբ որ այս մարտահրավերը հաղթահարենք, ինչպես ենք աշխատելու զբոսաշրջիկների հետ։ Չկա ոչ մի ցուցում, ասենք 10, 25, 30 հոգանոց խմբերին ինչպես ենք դիմավորելու, ինչ սկզբունքներ են գործելու, ինչ մեխանիզմներ։ Իսկ ով դա պետք է անի։ Ես կարծում եմ ቱրիզմի կոմիտեն։ Զբոսաշրջության կոմիտեի հետ կապ հաստատելու մեր փորձերն անանցունք էին։ Հեռախոսներին պատասխանող չկար։ Մեր հարցերին այդպես էլ չպատասխանեցին նաև էկոնոմիկայի նախարարությունից։ Զարմանալի չէ, որ զբոսաշրջության ոլորտում հիմա կոլապսային իրավիճակ է։ Պետական միջոցներն առանցանել սուղ են, եւ դրանց ներդրումը զբոսաշրջության ոլորտում պետք է համակարգեն պրոֆեսիոնալները։ Իսկ այստեղ կան հարցեր նույնիսկ այդ միջոցների ներդրման անաչառության մասով։ Ոլորտում կան 1-2 ընկերություն, որոնք նույնիսկ այս վիճակում կարողանում են ինչ-որ պետական ծրագրերից ուղղորդվել, աշխատել, ինչ-որ բաներ անել։ Ես չգիտեմ իրանք ինչ ռեսուրս են օգտագործում, ադմինիստրատիվ ռեսուրս է դա, թե ԽՑԲ ռեսուրս է, բայց ինձ թվում է ցանկացած աշխատանքը լինելու համար պետք է ինչ-որ տենդերներ լինեն։ Եվ նաև մեր այս ասոցիացիայի ստեղծելու իմաստն է, որպեսզի մենք կարողանանք հասկանալ այդ տենդերները ինչպես են լինում, ինչպես է բաշխվում։ Ինչի արդեն մի քանի 6-7 տարի է միշտ, ասենք, տենդերը շահում է մի ընկերություն։ Դեռ հույս ունեք, որ առաջիկան ձեր հանգիստ անցկացնելու եք ատերկրում, ծովափին արևայլուք եք ստանալու։ Հույսներդ կտրեք, դժվար թե միջև այդ սահմանները բացվեն։ Փոխարենը կարող եք հանգստաբար փնտրել Հայաստանում։ Ինչ վատ տարբերակ է, եթե իհարկե ձեր շրջակա միջավայրը աղտոտելու սովորություն չունեք։ Կասեք, ահա, սա է լուծումը, բայց իրականում ներքին ቱրիզմը կարող է եկամտով ապահովել զբոսաշրջությամբ զբաղվող ընկերությունների մի փոքր մասն միայն։ Բացի դա, ներքին ቱրիզմը դա ներգնա ቱրիզմը չէ, երկիր միևնույնն է չի մտնում արտաժույթ։ Մի խոսքով, այստեղ ռազմավարական լուրջ ծրագրեր են անհրաժեշտ, որոնց թեկուզ մշակման մասին առայժմ խոսքել չկա։ Արմեն Աթալյան, Զորակ Քարամյան, Սուրանկյուն։